Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում թեման 17-ամյա դեռահասի սեռական կողմնորոշումը ինքնասպանության պատճառ։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Ռիփսի Մեմ Կիզոկյան, Փինք հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն եւ Լուիզա Վարդանյան, փաստաբան իրավապաշտպան։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես նոյեմբերի 14-ին 17-ամյա դեռահասը նետվել է կամրջից եւ ինքնասպան եղել։ Լուրը հաստատել են ոստիկանությունից, քնչական կոմիտեից հայտնել են, որ քրեական վարույթ է նախաձեռնվել եւ ինքնասպանություն հասցնելու հոդվածով իրականացվում է քննություն։ Հարգելի բանախոսներ, հերթական դեպքն է տեղի ունենում ինքնասպանության։ Մենք հիշում ենք, որ նախորդ տարի ևս երկու երիտասարդների ինքնասպանության դեպք արձանագրվեց։ Կխնդրեմ ներկայացնեք, որոնք են եղել այս անգամ հանգամանքները, որոնք դրդել են, հա, եւ ինչ տեղեկություններ ունեք այս պահին, իհարկե նախաքննություն է իրականացվում, քրեական գործ է հարուցվել, այդուհանդերձ ինչ տեղեկություններ ունեք տվյալ դեռահասի, նրա ընտանիքի հետ ունեցած հարաբերությունների եւ ընդհանրապես հանրության հետ, հա, խնդրեմ։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե ցավալի դեպք է տեղի ունեցել, ինչպես նշեցիք, հերթական դեպքն է, դեպքերը լինում են ամեն տարի, սակայն որոշ դեպքերի հետ կապված հանրային տեսանելիությունը ավելի բարձր է լինում։ Այս դեպքի հետ կապված կարող եմ նշել, որ հիմնական տեղեկատվությունը դեպքի հանգամանքների հետ կապված եւս հասանելի է եղել, եւ մենք իմացել ենք նաեւ մեդիայից, ինչպես նաեւ ֆանզի ընկերներից։ Դեպքի հետ կապված այս պահին մենք գիտենք, որ գլխավոր հանգամանքներից մեկը եղել է այն, որ անձի սեռական կողմնորոշման հետ կապված եղել են հրապարակումներ սոցիալական ցանցերից մեկում, Telegram սոցիալական ցանցում, այնտեղ բավականին շատ տարածված սոցիալական խումբ է եղել, Telegram խումբ է եղել, որը որ պարբերաբար հրապարակել է անձանց նկարներ, իրենց սոցիալական տարբեր այլ հարթակների էջերը եւ թիրախավորել է անձանց, նշելով, որ անձի կամ չեն համապատասխանում ավանդական արժեքների տեր հայի կերպարին, կամ իրենց ինչ որ հատկանիշներով դուրս են մնում ընդունված կերպարներից, եւ այս անձի դեպքում նշվել էր, որ անձը հենց նույնասեռական է համարվում, ու այս հրապարակումը բավականին շատ տարածվել էր հենց անձի ծանոթների ընտանիքի շրջանում, ու մենք նաեւ տեղեկացել ենք իր ընկերներից, որ հրապարակված պոստի արդյունքում իրեն տանից դուրս են հանել, որից հետո անձը նաև աշխատանքից են նրան հանել, ու փաստացի անձը մնացել էր առանց որևէ աջակցության եւ ծնողների կողմից, եւ նաև ֆինանսական աջակցություն չէր ունեցել։ Գիտենք նաև, էլի հիմնվելով այն ամենից, ինչից կարդում ենք մեդիայից կամ ինչի մասին մեզ պատմում են հենց ընկերները, որ անձը բավականին լարված հարաբերություններ ունեցել հենց իր ծնողների հետ, եւ ծնողները, այսպես ասած, հիմք ընդունելով այդ հրապարակումը, որտեղ որ խոսում էր անձի նույնասեռական լինելու մասին, իրեն ավելի շատ ճնշումների են սկսել ենթարկել։ Այս պարագայում շատ ցավալի է, որ այն հիմնական օղակները, որտեղ որ անձի սովորաբար աջակցություն են ստանում, այս պարագայում չի ունեցել այդ հնարավորությունը, այս անձնավորությունը, եւ որոշակի ճնշված վիճակում է գտնվել, որից հետո բնականաբար այս պարագայում շատ ցավալիորեն որոշում է կայացնել ինքնասպանություն գործելու։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ հենց առաջինը ընտանիքն է մերժել, հա, նրան։ Այս ենթադրությունը ընդամենը կարող ենք իրականացնել հիմնվելով այն ամենի վրա, ինչ մեզ պատմել են օրինակ ընկերները եւ ինչ գրված է որոշ մեդիաներում։ Ցավոք միանշանակ նշել չեն կարող, որովհետեւ ինչպես օրինակ
շատ լինում է այսպիսի դեպքերում, ընտանիքը կապի դուրս չի գալիս, այսինքն ընդհանրապես փորձում է դեպքի հետ կապված եղած ինֆորմացիան թաքցնել, նույնիսկ այն պարագայում, երբ որ նոր էր դեպքը տեղի ունեցել, մեզ համար շատ-շատ դժվարություն է ներկայացնել ցանկացած տեսակի ինֆորմացիա, իմանալը, թե երբ է դեպքը օրինակ հենց տեղի ունեցել և արդյոք անձի հետ հնարավոր է կապ հաստատել, ծնողները ոչ մի տեղեկատվություն չէին տրամադրում և նաև ընկերներից եկած մեզ ինֆորմացիան այն էր, որ նույնիսկ հոգեհանգստի վերաբերյալ տեղեկատվություն չի տրվել ընկերներին, ովքեր որ համարվում էին օրինակ ընտանիքի կողմից ոչ այդքան հաճելի և ընդունված մարդիկ, այսինքն միգուցե, չգիտեմ, ընտանիքը չէր ընդունում անձի ընկերներին ևս, ու մենք գիտենք, որ այս պարագայում շատ դժվար է եղել ցանկացած տեսակի տեղեկատվություն ստանալը։ Շնորհակալություն, Լուիզա, որպես փաստաբան հետաքրքիր է այլ իրավական փաստական տվյալների տիրապետում եք արդյոք և ընդհանրապես որքանով է հաջողվել, հա, տեղեկություններ հայտնել այս դեպքի առնչությամբ, ընդրեմ։ Լիլիթ ջան, նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել այս թեմայի վերաբերյալ խոսելու համար և ասուլիսը կազմակերպելու համար, քանի որ սեռականության հետ կապված հարցերը հիմնականում մեդիայում շահարկվում են վատ և ատելության խոսք տարածելու տեսանկյունից, և շատ կարևոր է, որպեսզի դրան զուգահեռ նաև տեղեկատվությունը տարածվի մասնագետների կողմից, ովքեր տիրապետում են թեմային, տիրապետում են իրավական կարգավորումներին և սեռականությանը առնչվող հարցերին, պետք է նշեմ, որ երբ որ հանցագործությունը տեղի ունենում, այս պարագայում ինքնասպանության հասցնելու վերաբերյալ հոդվածով է քրեական վարույթ նախաձեռնվել, ինչի մասին մենք տեղեկանում ենք մեդիայից, անձինք տուժողները ունենում են իրավահաջորդներ, որոնք էլ պետք է իրացնեն նրանց իրավունքները հետագայում, քանի որ նրանք չեն կարող այլևս իրացնել իրենց իրավունքները։ Եվ ոստիկանությունը, քնչական մարմինները, բոլոր տեղեկությունները տրամադրում են տուժողների իրավահաջորդներին և թույլ են տալիս նրանց ամբողջությամբ իրացնել տուժողի համար նախատեսված իրավունքները։ Սակայն այն պարագայում, երբ օրինակ գործ ունենք ընտանեկան բռնության հետ և դրա հետևանքով ինքնասպանության դեպքի հետ, որը տարածված վարկածներից մեկն է, կարիք է առաջանում, որպեսի այլ անաչառ անձինք ներգրավեն գործին, որպեսի կարողանան այնպես կազմակերպել գործընթաց, օրինակ միջնորդություններ ներկայացնել կամ իրավապահ մարմիններին դիմումներ ներկայացնել, որպեսի այդ հանգամանքը չանտեսվի ընտանեկան բռնության։ Այդպիսի անաչառ մասնակիցներ կարող են հանդիսանալ հասարակական կազմակերպությունները կամ լրատվամիջոցները, որոնք գործին ներգրավելով հնարավորություն կստանան այդ բոլոր գործողությունները իրականացնել։ Սակայն ինչպիսի պատկեր ունենք մենք այժմ։ Իրավապահ մարմինները թույլ չեն տալիս հասարակական կազմակերպություններին ներգրավել գործերում և մերժում են նրանց հարցումները տեղեկություններ տրամադրելու վերաբերյալ։ Իսկ ինչ հիմնավորումներով է դարվում։ Իրավապահ մարմինները, կոնկրետ քնչական մարմինները նշում են, որ դուք գործին մասնակցող անձ չեք և իրավունք չունեք ստանալու տեղեկությունները, այդ ամբողջը նախաքննական գաղտնիք է։ Բայց պետք է նշեմ, որ օրենսդրությամբ նախատեսվում է, որ հանցագործության մասին հաղորդում ներկայացրած անձը կլինի դա ֆիզիկական անձ, թե իրավաբանական անձ, այսինքն հասարակական կազմակերպություն, կարող է իր ներկայացրած հաղորդման ընթացքի վերաբերյալ տեղեկություններ ստանալ, այսինքն ենթադրենք հասարակական կազմակերպությունը նշված ինքնասպանության դեպքի վերաբերյալ հանցագործության մասին հաղորդում է ներկայացնում իրավապահ մարմիններին, հետագայում իրավունք ունի հարցում կատարել և տեսնել, արդյոք այդ հաղորդումը քննվում է, արդյոք գործը ընթացքի մեջ է կամ կարճվել է կամ ինչ ընթացք է ունեցել գործը, ինչ ներգրաված անձինք կան, արդյոք քնչական գործողությունները կատարվում են թե ոչ։ Ապա ահա նման հարցումների միջոցով հասարակական կազմակերպությունները կամ նույնիսկ լրատվամիջոցները կարող են հավաքել իրենց ունեցած անհրաժեշտ տեղեկությունները, իհարկե պահպանելով նախաքննական գաղտնիքը, բայց այս պարագայում իրավապահ մարմինները թույլ չեն տալիս
ներգրավելու հասարակական կազմակերպություններին, դրանով իսկ խոչընդոտելով, որպեսի հասարակական կազմակերպությունների կողմից հավաքագրվի ամբողջ ինֆորմացիան, օրինակ ծառայական կողմնորոշման հիմքով ընտանեկան բռնության վերաբերյալ ինֆորմացիան, որը կհաշվարվի և հետագայում դրա մասին կբարձրաձայնվի արդեն վիճակագրության միջոցով։ Շնորհակալություն, Ռիփսիմը, հանրային ընկալումները, որքանով են ազդեցություն ունենում, նպաստում, հա, այսպիսի ողբերգական դեպքերին, և եթե անդրադառնանք հենց ընկալումների պատճառներին, որոնք են այդ ընկալումների պատճառները, Լուիզան իր խոսքում նշեց, որպես կանոն ատելության խոսքն է, հա, հետևում, ինչ է հիմքում ունկած խնդրեմ։ Ցավոք սրտի, հենց հանրային ընկալումները ամենամեծ գործոններից մեկն են հանդիսանում կոնկրետ նույնասեռական անձանց դեպքում, որովհետև մեր հասարակության մեջ բավականին կարծրացած և կարծրատիպերի հիման վրա ընկալումներ կան նույնասեռական անձանց վերաբերյալ, և վերաբերմունքը հիմնված այդ կարծրատիպերի վրա բավական ծայրահեղ է, և կոնկրետ նման դեպքերում մենք տեսնում ենք, թե ինչպես է հանրությունը շատ հակասական արձագանք ունենում մի դեպքում, իհարկե ցավալով նրա մասին, որ տեղի է ունեցել նման ողբերգական դեպք, բայց մյուս դեպքում նաև շեշտադրելով անձի նույնասեռական լինելը և սեռականությունը հիմնական պատճառ ընդունելով, և մենք կարող ենք նման ենթադրություններ անել, երբ որ հետևում ենք և մոնիտորինգի ենք ենթարկում, օրինակ մեդիաները, և կոնկրետ եթե մենք խոսենք այս դեպքի մասին մեդիաների կողմից իրականացված հրապարակումների տակ գրված մեկնաբանությունները փաստում են նրա մասին, որ դեռևս մեր հասարակության մեջ բավականին շատ խորացած է ատելությունը LGBT+ անձանց նկատմամբ, և մեկնաբանությունները հիմնականում կենտրոնանում էին նրա վրա, որ անձը նույնասեռական է եղել, և նման որոշումը հանդիսանում է, եթե խոսենք, փորձենք չակերտների մեջ դնել, արդար այս դեպքում, քանի որ մեր հասարակության մեջ նույնասեռական անձիկ պարզապես տեղ չունեն, սրանք են ամենացավալի և խոցելի մեկնաբանություններն են, որ կարող ենք կարդալ մեղմ ասած, և կան նաև շատ ավելի ատելությամբ լցված մեկնաբանություններ, որոնք որ խոսում են նրա մասին, որ հանրության ընկալումներում դեռևս ամբողջական պատկերացում չկա սեռականության վերաբերյալ, և ամբողջական պատկերացում չկա նաև նույնասեռական անձանց վերաբերյալ։ Ու ցավոք սրտի նման մեկնաբանությունները մենք կարող ենք տեսնել տարատեսակ նյութերի տակ, և սա խոսում է նաև նրա մասին, որ հանրության ընկալումները մեծ ազդեցություն են ունենում, երբ որ նույնասեռական անձինք իրենք հանդիսանալով հասարակության մաս, բնականաբար կարդում են այս բոլոր մեկնաբանությունները և տեսնում են արձագանքն ու աղմուկը, ինչը բարձրանում է հասարակության մեջ։ Այդ հանրային ընկալումների ձևավորման գործում լրատվամիջոցները ինչ դեր պետք է ունենան, և ձեր պրակտիկան ինչ է ցույց տալիս, հա, ինչպես է լուսաբանվում ընդհանրապես։ Այ հիշում ենք նախորդ տարի, երբ երկու երիտասարդների դեպքը տեղի ունեցավ, բավական մեծ աղմուկ առաջացավ և հանրային տիրույթում, և մեդիաներ բավական այսպես արձագանքը ամեն դեպքում համեմատաբար մեծ էր։ Ինչպիսին էր այս դեպքի հետ կապված արձագանքը, քողարկում է մեդիան, լուսաբանում է, եթե լուսաբանում է, ապա ինչ ուղերձներ է հղում, խնդրեմ։ Այո, շատ ճիշտ նշում եք, բավականին նման դեպքերը անցած տարի օրինակ բավականին շատ լուսաբանվել էր, և տարբեր տեսանկյուններից խոսվում էր խնդրի մասին, սակայն ցավոք ոչ մի դեպքում չէր քննարկվում նաև հանրության վերաբերմունքի հարցը, չէր քննարկվում բուլինգի ենթարկելու հարցը, և չէր քննարկվում օրինակ ընտանիքի ներսում հարաբերությունների հարցը։ Այս պարագայում մենք տեսնում ենք, որ մի փոքր այլ էր իրավիճակը վերջերս տեղի ունեցած դեպքի հետ կապված, քանի որ նախ դեպքի մասին առաջին անգամ մեդիաները սկսեցին գրել, երբ որ Լիլիթ Մարտիրոսյանը գրեց իր անձնական էջում, Facebook-ում նրա մասին, որ տեղեկացել է, որ նման դեպք է տեղի ունեցել, որից հետո
շատ մեդիաներ, շատ օնլայն մեդիաներ նույնությամբ արտաբերել են տեքստը, ոչ մի փոփոխություն չեն իրականացրել ու եստեղ նշեմ, որ հատկանշական էր, որ մեդիաները գրել էին նրա մասին, որ նյութի, որ լուրի մասին տեղեկացել են Լիլիթ Մարտիրոսյանի նրա էջից ու նշել էին, որ անձը տրանս կին է հանդիսանում, այսինքն եվս մի անգամ այս մոտեցումը և ոչ զգային մոտեցումն է եղել, որ լրատվականները փորձել են լուրը ներկայացնելիս մի հատ էլ շեշտել այն փաստը, որ լուրի մասին իմացել են տրանս անձից, իսկ մենք գիտենք, որ հասարակության ներկայացուցիչների մոտ էլ ավելի խտրական և խնդրային է վերաբերմունքը հենց տրանս անձանց նկատմամբ, ու բացի ու այս լուրը մի օրվա ընթացքում դեպքից արդեն օրեր էր անցել, սկսեց տարածվել, շրջանառվել, ու սունկ կայքերը ևս տարածում էին շատ դեպքերում, ուղղակի լայքեր հավաքել, ուղղակի իրենց մեդիան գովազդելու համար, ու խնդրայինը նաև այն էր, որ ոչ մի հարթակում անձամբ ես էլ չեմ տեսել, որ հենց մեկնամաբանությունների դաշտը կարգավորված լիներ, վերահսկված լիներ, և մեդիաները թողում էին, որ մարդիկ ատելության խոսքը գրեն, տարածեն, տարածում էին նաև շատ ապատեղեկատվություն անձի մասին, տարածում էին ատելությամբ լիքը արտահայտություններ, որ ընդհանրապես չէր վերահսկվում, և մեդիաները ոչ մի բան չարեցին, հա, իրենց սոցիալական հարթակներում մեկնաբանությունները վերահսկելու համար։ Դրանից հետո մի քանի արդեն հետախուզական գործունեություն իրականացնող մեդիաներ ավելի համապարփակ նյութեր հրապարակեցին, որտեղ իրենք անձամբ նշեցին նրա մասին, որ կապ են հաստատել ոստիկանության հետ, կապ են հաստատել կազմակերպությունների և անձի ընկերների հետ, և փորձել էին ավելի համակարգված ընդհանուր ձևով ներկայացնել նաև ինչ է տեղի ունեցել, ունեք այդպիսի նյութերում արդեն հստակ երևում էր, որ անձը երկար ժամանակ հենց բուլինգ է ենթարկվել, իր սեռականության պայմանավորված, զրկվել է ընտանիքի աջակցությունից, զրկվել է նաև աշխատանքից, ու այստեղ շատ կարևորում եմ նաև, ինչպես նշեցիք, մեդիայի դերը, ինչպես է մեդիան ձևավորում մյուս կողմից, մի այլ կողմից էլ նաև ազդում արդեն իսկ ձևավորված պատկերացումների վրա, հա, եթե մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ մեդիան տարածում է չճշտված, չհիմնավորված, մի քանի նախադասությամբ տեղեկատվություն, որտեղ որ շեշտադրումները իրականացվում են նրա վրա, թե ով է օրինակ տեղեկատվությունը տարածել, և փորձում են նման ձևով իրենց հարթակները գովազդել կամ լայքեր կամ ինչ-որ դիտումներ իրենց ապահովել, առանց վերահսկելու, թե նման հրապարակումները ինչ արձագանք կարող են ունենալ, ինչպես այն մարդիկ, ովքեր կարդում են իրենց մոտ հրապարակված նյութերը, ինչ կարող են ընկալել ու հասկանալ, և մեկնաբանություններից ինչ կարող են տեսնել, ինչքան ատելության խոսք կարող են իրենք կարդալ, այստեղ մենք հասկանում ենք, որ մեդիան կոնկրետ այս պարագայում նպաստում և խորացնում է հասարակության մեջ եղած հոմոֆոբիան, տրանսֆոբիան։ Անձամբ ես կարծում եմ, որ շատ մեդիաներ պարզապես չեն առաջնահերթություն չեն համարում իրենց համար նույնասեռական անձանց կամ LGBT+ անձանց հետ կապված նյութերի ճշտ գրտված փաստահեն հետազոտահեն նյութերի տարածումը, ստեղծումը և տարածումը, այլ օրինակ նախ գերադասում են ավելի շատ կենտրոնանալ, թե ինչքան լայք և ինչքան դիտում իրենց կապահովի նյութը, և չեն մի գուցե այս պարագայում նույնիսկ չունեն հմտություններ կամ չեն մեդիայի համար առաջնահերթություն չի հանդիսանում հենց փաստահեն տեղեկատվության ներկայացումը։ Շնորհակալություն, Լուիզա, ցանկանայի իմանալ, արդյոք բացահայտվում են նման դեպքերի հանգամանքները։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ իրավապահ մարմինները կարծեք փակ են աշխատում,
Ինչ մի փոքր իհարկե նախաքննության ընթացքում մյուս դեպքերի առումով էլ մենք տեսնում ենք, որ ինֆորմացիան չեն հայտնում պայմանավորելով նախաքննության, հա, ընթացքով։ Այս դեպքերում պրակտիկան ինչ է ցույց տալիս, արդյոք իսկապես հանգամանքները բացահայտվում են, քրեական գործեր եթե հարուցվում են, ապա դրանք ինչ ավարտ են ունենում, ինչ ելք է լինում։ Պետք է նշեմ, որ ինքնասպանության վերաբերյալ քրեական վարույթները իրականում քննության մասով շատ մեծ դժվարություն են ներկայացնում, քանի որ անձինք, ովքեր ունեն ամբողջական տեղեկատվություն, այլևս չեն կարող որևէ կերպ վկայել, թե ինչ է տեղի ունեցել, հետևաբար իրավապահ մարմինները արդեն հավաքում են տեղեկություններ նրանց ընկերներից, մեդիայից, ընտանիքի անդամներից և հնարավոր է ինքնասպանության վերաբերյալ իրական պատճառները այդպես էլ չպարզվեն։ Շատ են դեպքերը, երբ ինքնասպանության դրդելու կամ ինքնասպանության հասցնելու հոդվածներով նախաձեռնված վարույթները ձգձգվում են շատ երկար ժամանակով, կամ այդպիսի վարույթները կարճվում են, դրանք վերաբերում են ինչպես ինքնասպանության դեպքերին ԼԳԲՏ անձանց վերաբերյալ, այնպես էլ դա նկատում ենք օրինակ բանակում տեղի ունեցող այն մահվան դեպքերի մասով, որոնք որ որակվել են որպես ինքնասպանություն։ Եվ նաև ցանկանում եմ նշել, որ ԼԳԲՏ անձանց նկատմամբ խախտումների գործերը իրականում ևս ունեն քննության մասով մեծ դժվարություններ, նախ առաջինը այն պատճառով, որ չնայած մենք ունենք խտրականության վերաբերյալ կարգավորումներ օրենսդրության մեջ, այսինքն սահմանադրությամբ է արգելվում խտրականությունը միջազգային պայմանագրերով, ինչպես նաև քրեական օրենսգրքով և նոր քրեական օրենսգրքով առավելապես հենց խտրականության հոդվածն է ամբողջությամբ նախատեսված, թե ինչ է նշանակում խտրականությունը։ Այնուամենայնիվ սեռական կողմնորոշումը և գենդերային ինքնությունը այդտեղ որպես հիմքեր մատնանշված չեն ուղղակիորեն, հետևաբար վարույթն իրականացնող մարմինները ԼԳԲՏ անձանց նկատմամբ բռնության դեպքերը չեն որակում այդ հոդվածով, այսինքն նրանք բաց են թողնում հանցագործության քննության համար շատ կարևոր հանգամանք, որն է ատելության հիմքը հանցագործության մեջ, և փաստացի հանցագործությունը քննվում է այնպես, ինչպես ցանկացած այլ հանցագործություն։ Ինչու է դա այդպես, զգայուն դուք նշեցիք, թե գործ է, այս պարագայում վերապատրաստումն է, վերապատրաստված լինելու բացակայությունն է պատճառը, թե վերաբերմունքն է կանխակալ, որն է պատճառը։ Իրականում առաջնային խնդիրը, որ մենք ունենք, նախ եւ առաջ իրավապահների, այո, իրավապահների ոչ զգայուն մոտեցումն է, քանի որ նրանք ինչպես իրավապահները ևս հասարակության անդամներ են, և այն բոլոր կարծրատիպերը, որոնք որ առկա են հասարակության մեջ, առկա են նաև ոստիկանության աշխատակիցների, քնչական մարմինների աշխատակիցների մոտ, և նրանք այդպիսով ոչ զգային մոտեցում են ցուցաբերում ԼԳԲՏ անձանց նկատմամբ, այսինքն եթե մեր հանրության մեջ մինչև այժմ, արդեն 2023 թվականն է, տարածված կարծրատիպ է, որ նույն ասեռականությունը հիվանդություն է կամ տրանսլինելը հիվանդություն է, իրավապահ մարմիններում ևս հանդիպում ենք այդ դիրքորոշումներին, բացի դրանից շատ են իրավապահ մարմիններում կրկնակի զոհականացման մոտեցումները, այսինքն երբ ենթադրենք սեռական ծառայություններ մոտեցող տրանս անձը մոտենում է իրավապահ մարմնին և հայտնում, որ իր նկատմամբ բռնություն են գործադրել, իրեն ծեծել են, իրեն հարցնում են, իսկ ինչ է իր հագել, արդյոք կիսաշրջազգեստդ շատ կարճ չէր, արդյոք քո գործունեության պատճառով չի, որ քեզ ծեծել են, միգուցե դու ես ինչ-որ բան արել, և դա բնականաբար առաջին հերթին ճնշում է այն անձին, ով ցանկանում է խոսել իր նկատմամբ տեղի ունեցած հանցագործության վերաբերյալ, մյուս կողմից կանխակալությունը թույլ չի տալիս, որպեսզի գործը քննող անձը ամբողջությամբ դիտարկի դեպքը։ Բացի դրանից
հաճախ նկատում ենք, որ իրավապահ մարմինները այդքան էլ տեղեկացված չեն սեռականության վերաբերյալ, օրինակ չեն տարբերում սեռական կողմնորոշումը և գենդերային ինքնությունը, այսինքն իրենք կարող են մտածել, որ տրանսկինը նույնասեռական է, հա, նույնասեռական տղամարդ է, քանի որ տարբերակումը չկա իրենց մոտ։ Եվ բացի դրանից, քանի որ խտրականության վերաբերյալ վերապատրաստումները և կարգավորումների փոփոխությունները նաև միջազգային պրակտիկայի ներդրումը նոր է մեր իրավական համակարգում, այդ մասով ևս կարիք կա, որպեսի ավելի շատ վերապատրաստվեն իրավապահ մարմինները, այսինքն նրանց հստակ տեղեկատվություն տրվի, որ այս հատկանիշներով հանցագործությունը դուք որակում եք որպես խտրականություն, և դրանից էլ սկսվի արդեն իրավապահ մարմինների կողմից կոնկրետ հոդվածներով հանցագործությունների ճիշտ որակումը։ Եթե ամփոփենք քննարկումը, կխնդրեմ ներկայացնեք տարբեր ասպեկտների իհարկե անդրադարձանք, այդուհանդերձ ինչ լուծումներ եք տեսնում, հա, ինչպես կարող է հանրությունը, որի մի մասնիկն է, ինչպես նշեցիք, իրավապահ համակարգը, կրթական համակարգը, մեդիան, ինչպես կարող է հանրությունը ամբողջական իրենց կոմպոնենտով աշխատել կանխելու նման ողբերգական դեպքերը, հա, ինչպիսին տեղի ունեցավ օրեր առաջ 16-ամյա դեռահասի հանդրան։ Ես կուզենայի անդրադառնալ ու մատնանշել նաև մեդիայի դերի կարևորությունը այս հանգամանքում, քանի որ այս պահի դրությամբ մեդիան, սոցիալական մեդիան հանդիսանում են հիմնական հարթակներից և գործոններից, որտեղ ունենում կոմունիկացիան, հաղորդակցությունը շատ տարբեր հարցերի շուրջ։ Ու այս պարագայում, եթե մենք հնարավորություն ունենանք նաև օգտագործելու այս հարթակները կրթական նպատակներով, օգտագործելու հարթակները ստուգված հավաստի տեղեկատվություն տարածելու համար, օգտագործելու հարթակները փորձելու հարցականացնել և փոխել ընկարծրատիպային մոտեցումները, որը որ առկա են մեր հասարակության ներսում, կոնկրետ ԼԳԲՏ պլյուս անձանց վերաբերյալ, ինչպես Լուիզան նշեց, շատ հաճախ մենք հանդիպում ենք այն իրավիճակին, որ անձիկ սեռականության հետ կապված հարցերին չեն տիրապետում, այսինքն նույն գենդերային ինքնությունը, նույն սեռական կողմնորոշումը, դրանք տարբեր բաներ են, սակայն մեր հասարակության ներսում շատ տարբեր շերտերում և շատ տարբեր ոլորտներում, ինչպես նաև օրինակ մեդիայի ոլորտում դա նկատվում է, որ հստակ տարանջատում չկա, ինչը բերում է նրան, որ մարդիկ ոչ ճշգրտված խտրականություն պարունակող, խտրականությունը խորացնող տեղեկատվություն են տարածում։ Եթե մենք ունենանք շատ ավելի լավ վերապատրաստված, շատ ավելի լավ տեղեկացված լրագրողներ, մասնագետներ, ովքեր որ գիտեն, թե ինչպես կառուցել հաղորդակցությունը զգայուն հարցերի վերաբերյալ, օրինակ ինչպիսին է հենց սեռականությունը, ինչպիսին է հենց ինքնասպանության դեպքերը, որոնք որ մեր հանրության համար շատ զգայուն թեմաներ են համարվում, կարծում եմ սա լուծումներից մեկը կարող է լինել։ Ինչպես նաև շատ գովելի և ազդող կարող է լինել հենց մեդիաների կողմից իրականացնել իրենց կողմից ստեղծված և տարածված նյութերի արձագանքի վերահսկողություն և մոնիտորինգ, և փորձել նույնիսկ եթե նյութը շատ չեզոք է գրված, սակայն մեդիաներկայացուցիչները գիտեն, որ արձագանքը լինելու է բավականին բուրըն, փորձեն այդ արձագանքը վերահսկել և փորձեն մեկնաբանությունների մոնիտորինգի կամ չգիտեմ, այդ տարատեսակ գործիքների միջոցով իջացնել այն ատելության խոսքի ալիքը, որը որ բարձրանում է ոչ միայն այս դեպքի հետ կապված, մենք նման օրինաչափություններ տեսնում ենք, ականատես ենք լինում, երբ որ ցանկացած նյութ, որը որ գրվում է, այնտեղ նշված է լինում անձանց սեռականության հետ կապված հարցեր։ Այս պարագայում կարծում եմ դա երկար աշխատանքի կարիք կա, բայց եթե մենք փորձենք մոբիլիզացնել և օգտագործել են բոլոր հնարավորությունները, ինչը մեզ տալիս է մեդիան, ազդելու կրթական ոլորտի վրա, բերելու այնպիսի մոտեցումներ, տեղեկատվություն, հաղորդակցություն, որը որ կարող է փակել են բացը, որ մենք ունենք կրթական ոլորտում տարատեսակ հարցերի շուրջ, կարող գտնում եմ, որ մի այս պարագայում մենք բավականին արդյունավետ
մոտեցումներ եւ լուծումներ կունենանք։ Ի հավելում եմ հրիպսիմեի ասացների, ուզում եմ նշել, որ նախ եւ առաջ հասարակության շրջանում հոմոֆոբիայի մակարդակը նվազեցնելու եւ ԼԳԲՏ անձանց նկատմամբ բռնությունները կանխարգելու, ինքնասպանությունների ողբերգական դեպքերը կանխարգելելու համար պետք է շատ ջանքեր ներդնի պետությունը, քանի որ ԼԳԲՏ անձինք այնպիսի քաղաքացիներ են այս պետության, ինչպես եւ մյուս բոլոր անձինք, նրանք նույն կերպ աշխատում են, վճարում են հարկերը, օգտակար են լինում պետությանը, ուստի նրանց իրավունքները եւ Հայաստանում լիարժեք ապրելու իրավունքը պետք է պաշտպանվի։ Դրա համար շատ կարեւոր է, որպեսի երկու խումբ քայլեր կատարվեն՝ կանխարգելում եւ պատասխանատվություն։ Այսինքն կանխարգելումը կարող է լինել հասարակության շրջանում տեղեկատվության տարածման միջոցով եւ կրթության միջոցով։ Այո, անհրաժեշտ է կրթել հասարակությանը սեռականության վերաբերյալ։ Այն բոլոր ջանքերը, որոնք ներդնում են քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, շատ կարևոր են։ Այնուամենայնիվ, պետությունը ունի շատ ավելի մեծ ռեսուրսներ, որպեսզի այդ գործընթացը համակարգված իրականացնի։ Եթե անձանց տեղեկացնեն, որ ենթադրենք, նույնասեռականությունը հիվանդություն չէ, դա որևէ կերպ օդակաթիլային կամ այլ եղանակով չի փոխանցվում, ապա մարդկանց դիրքորոշումը ինչ-որ կերպ կփոխվի նույնասեռական անձանց նկատմամբ, եւ կարեւոր է այստեղ ընդգծել այն հանգամանքը, որ կրթությունը որևէ կերպ չի նշանակում կողմնորոշվան քարոշչություն, քանի որ շատ հաճախ, երբ որ բարձրացվում է այդ կրթության հարցը, մարդիկ լղոզում են դա քարոշչության տակ, ասելով, «Օ, նույնասեռականության քարոշչություն եք իրականացնում»։ Ոչ, նույնասեռականությունը որևէ քարոշչությամբ չի կարող տարածվել։ Եվ բացի դրանից, պետությունը պետք է ապահովի այն մեխանիզմները, որ եթե այնուամենայնիվ տեղի են ունեցել բռնություն, խտրականություն, այն անձին, ովքեր կանգնած են դրա հետևում, պատասխանատվության ենթարկվեն, որպեսզի հասկանան, որ իրենց արարքը անպատիժ չի մնում, եւ մյուսների համար սա եւս օրինակ լինի։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ։ Երևի թե մեդիայի անդրադարձի բացակայությունն էլ գուցե նրանով է պայմանավորված, որ դիտարկվում է որպես քարոշչություն։ Հիշեցնեմ, մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում թեման 17-ամյա դեռահասի սեռական կողմնորոշումը ինքնասպանության պատճառ։ Մեր բանախոսներն էին Ռիպսիմե Կիզոգյանը, Փինքաս հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, և Լուիզա Վարդանյանը, փաստաբան իրավապաշտպան։ Շնորհակալ եմ, հաջողություն։